Խոսքերը հրապարակում եղավ այն մասին, որ բարեկների մասնակցությամբ միջադեպ է տեղի ունեցել Սյունիքում, մասնավորապես Կապանում։ Դուք տեղյակ եք, ինչ է կատարվել և ինչքանով է այդ հրապարակում ապացուցվում իրականությունը։ Տեղյակ եմ դեպքին, տեսեք, ըստ էության բարեկները ձերբակալել են քաղաքացուն իրավաչափ բնականաբար նպատակներով, այնուհետև քանի որ Բաքում է տեղի ունեցել ըստ էության, հայրն է մոտեցել քաղաքացու, բարեկները բացատրել են տվյալ քաղաքացու հորը, թե ինչի նպատակով է իրականացում ձերբակալումը, և այնուհետև տղային բնականաբար ներկայացրել են բաժին, հայրը վարձացել է վերև, հետո բաժնում արդեն քաղաքացին տեղեկացել է, որ տանը հայրը մահացել է։ Իրավաչապության առումով ես ասեմ, որ ներքին անվտանգության և հակակոռուպցիոն վարչությունում նախարարության արդեն իսկ դեպքի մանրամասներն ամբողջովին ուսումնասիրվել են, այդ թվում բարեկներին ամրակցված կրծքի տեսախցիկների տեսաձայնագրությունները, և դրանով որևէ խախտում ըստ էության բարեկային ծառայողների կողմից չի արձանագրվել, որևէ խախտում չի արձանագրվել։ Տեսեք, ես կարող եմ ասել, որ այն չուր տեղեկատվությունը, որ բարեկների աչքի առաջը տեղի ունեցել մահը և նրանք որևէ միջամտություն չեն ցուցաբերել դեպքի, նման իրավիճակ չկա, արդեն իսկ բացատրեցի, որ բաժնում է տեղեկացել քաղաքացին, որ հայրը տանը մահացել է։ Մնացյալ տվյալները ըստ էության, եթե կարիք լինի տեսաձայնագրությունները տրամադրելու և այլն, մենք որևէ խնդիր բարեկների օրինական պահանջին, մի քանի անգամ ընդվորում, և հետագայում արդեն իրավաչափորեն ձերբակալումը որպես հարկադրանքի միջոց կիրառվում։ Ասում են, որ գույքահարկի վճարի հետ է կապված, դա ինչ կապում է։ Մանրամասներ չեմ ցանկանա այս պահին հնչեցնել, քանի որ կա վարույթ, որի շրջանակներում կուսումնասիրվեն բոլոր դեպքերը, միայն նշեմ, որ բարեկները գործել են մեր բնականաբար ուսումնասիրություններով իրավաչափորեն, և այն տեղեկատվությունը, որ տարածվում է համացանցով, որ աչքի առաջ է եղել կամ բարեկներն են դրդել կամ հրահրել իրավիճակը, նման բան չկա։ Իսկ առողջական խնդիրներ ունեցել է հայրը, ճշտել է, ինչ կարող ասել ինչն ասած այս պահին, կարծում եմ վարույթի շրջանակներում կպարզվի։